Factor TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հանրապետության կուսակցության քաղաքորդի նախագահ Արամ Սարգսյանին, բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Երեք ավարտվեցին Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների երկրորդ տևած շփումները, ինտենսիվ շփումները, և ԵԱԿ Մինսկի խումբը տարածեց հայտարարություն, համաձայն որի քննարկվել են մի քանի թեմաներ՝ ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելու, առաջիկա կարգավորման սկզբունքները, տարերը, ինչպես նաև առաջիկա գործընթացի ժամանակացույցը և օրակարգը։ Պարոն Սարգսյան, ձեր գնահատմամբ այս պայդրությամբ ինչ ունենք, որքանով կարող են օրինակ լինել իրական այն պնդումները, որ իրականում կա փաստաթուղթ սեղանին դրված և հենց այդ փաստաթուղթն է քննարկվել։ Նախ ասեմ, որ շատ ողջունելի է, որ բանակցային գործընթաց է գնում, և շատ դրական եմ գնահատում, որ բանակցային գործընթացը բավականին երկար է տևում։ Ու քանի որ երկար է տևում, դա նշանակում է, որ կա նյութ, կա փաստաթուղթ, կա հենք, կա ձևանմուշ, ձևաչափ, որի շուրջ քննարկում է գնում։ Ավելին խոսք է գնում ժամանակացույցի մասին, իսկ ցանկացած տարվա սկզբի միշտ տարվակտրվածքով, թե եռանախագահողների համար, թե նաև կողմերի համար ժամանակացույց ամրագրվում է, և կարծում եմ բանակցությունների երկար տևելը նաև ժամանակացույցի հետ կապված խնդիրներին է վերաբերվել։ Դրական եմ վերաբերվում բանակցային գործընթացին, ավելին համոզված եմ, որ այս ընթացքում, երբ Արցախում եւ Ադրբեջանում ընտրություններ են, այդ ընթացքում ռազմական գործողություններ չեն լինի, և որևէ մեկը, թե Արցախը, թե Ադրբեջանը չի գնա արկածախնդրության անելանելի երկով որոշակի խնդիրներ փորձելու լուծելու, և սա դրական է բոլորիս համար։ Ինչ վերաբերվում է խնդրի լուծման տարբերակներին, ես մշտապես ասել եմ, որ դեռ 1994 թվականի հաշտության համաձայնագիրը ստորագրելուց հետո եղած տարբերակները, բացառությամբ մեղրի տարբերակով խնդրի լուծումը, իրարից շատ չեն տարբերվել, և չեն էլ կարող շատ տարբերվել, որովհետև նոր հեծանիվ հորինելու ուղղակի մեթոդ չկա։ Աշխարհը նման կարգի խնդիրները լուծում է պետությունների տարածքային ամբողջականության և ազգերի ինքնորոշման սկզբունքով, և այս երկու սկզբունքների համադրության արդյունքն է, որը կարող է Արցախի հիմնարձի խաղաղ լուծման տարբերակ բերել։ Պարոն Սարգսյան, Նիկոլ Փաշինյանի կառավարության հասցեին գալիս է այսպիսի քննադատություն, որ նա չունի պատկերացում, ծրագիր, տեսլական միգուցե Արցախի հարցի կարգավորման, օրինակ կոնկրետ հարց, դուք լսել եք Նիկոլ Փաշինյանի պատասխանը, թե ինքը պատկերացնում է տարածքային որևէ զիջում, թե ոչ, անկախության հանրակրվեն, օրինակ ինչ ժամանակային հատվածում պետք է իրականացվի, զորքերի դուրս բերում, խաղաղապահների տեղակայում և այլն, կիսում եք այս քննադատությունը։ Գիտեք, եթե նայում ես մամուլում եղած ու հանրային ընկալման տեսակետներից, այո, մարդիկ կարող են այդպես մտածել, բայց ես անձամբ Նիկոլ Փաշինյանին ճանաչում եմ, այդ թեմաներով զրուցել եմ շատ երկար, և պիտի ասեմ հետևյալ բանը, երբ որ Ադրբեջանը չգիտի, թե Նիկոլ Փաշինյանը ինչ մոտեցում ունի Արցախի խնդրի լուծման առումով, դա լավ է թե վատ։ Այստեղ բանակցային գործընթացը բազմաթիվ նրբություններ կա։ Տեսեք, այն ժամանակ, երբ որ Հայաստանի իշխանությունները բանակցում էին մադրիդյան սկզբունքների շուրջ, և անգամ ասում էին, որ այդ սկզբունքները ընդունելի ու ընկալելի են մեր համար, ինչը այդ ժամանակվա բանակցային գործընթացի առումով ես համարել եմ ճիշտ ու հիմա էլ եմ համարում ճիշտ, որովհետև մենք աշխարհի համար ընկալելի էինք, ու այդ բանաձևի շրջանակներում պիտի աշխատեինք հնարավորինս այն կետերի, ինչը չեն համապատասխանում մեր և Արցախի ժողովրդի մոտեցումներին, այդ կետերը շտկեինք, ու դուրս էր գալիս, որ ապակառուցողական է Ադրբեջանը, բայց նույնիսկ այդ ժամանակ, երբ որ գնում էր այդ բանակցությունները, Ադրբեջանը դեմ էր մադրիդյան սկզբունքներին։ Հիմա երբ որ Ադրբեջանը մադրիդյան սկզբունքներին դեմ է, կամ այդ սկզբունքներին որոշակի փոփոխություններ անելուն ընդհանրապես դեմ կլինի, ինչ Նիկոլ Փաշինյանն ասի, որ ինքը կողմ է, կամ ինքը այդ տարբերակը պատրաստ է քննարկելու, ես կարծում եմ, որ չբացեմ շատ բաներ, բայց կարծում եմ, այն որ Ադրբեջանը չգիտի, թե Նիկոլ Փաշինյանը այդ ուղությամբ ինչ է մտածում,
Դա բավականին դրական է եւ Ադրբեջանին արդեն Լավրովյան սկզբունքներից հետ կբերի Մադրիդյան սկզբունքների դաշտ, այսինքն խնդրի լուծման տարբերակներ որոնելու, փոխադարձ փոխշահավետ տարբերակներ գտնելու դաշտ։ Ես ընդհանրապես շատ կուզենայի, որ մեր ժողովուրդը մտածեր, թե որ լուծումն է, որը ինքը կհամարեր ընկալելի եւ որ լուծումն է, որը խաղաղություն բերելով օգտակար կլիներ մեզ։ Ես արդեն երևի 20-25 տարի է իմ համար ներքին բոլոր խնդիրների համար հարց եմ տալիս, երբ որ խնդիրները սրվում են, ես ինչ եմ ուզում։ Ես ուզում եմ, որ իմ թշնամին մեռնի, թե ուզում եմ, որ թշնամի չունենա։ Եթե մենք ուզում ենք, որ մեր թշնամին մեռնի, պիտի վաղն էլ սկսենք պատերազմը։ Ու ստիպված ենք գրավել ոչ միայն Բաքուն, այլև Ստամբուլը, որտեղ դրանք նույն կերպ փոխկապակցված են, ինչքան Երևանն ու Ստեփանակերտը։ Անհնարին է Բաքուն գրավել ու դրոշը դնել, առանց Ստամբուլը գրավելու։ Նույն ժողովուրդն մտնելու են պատերազմի մեջ։ Իսկ եթե մենք ուզում ենք, որ թշնամի չունենանք, պիտի փորձենք փոխշահավետ լուծումներ գտնել, որը կբավարարի թե մեր ժողովրդին, չի վիրավորի մեր ինքնասիրությունը, թե Ադրբեջանի ժողովրդին, չի վիրավորի նրա ինքնասիրությունը։ Բնականաբար այս խնդրում հաղթողներ չեն լինելու։ Նայեցեք, թշնամի չունենալու ճանապարհը Մադրիդյան սկզբունքները ընդունելը եւ օրինակ 5-7 շրջան հանձնելուն համաձայնվելն է։ Բացարձակ ես չասացի դա, խնդիրը բանակցային պրոցեսի մեջ է, խնդիրը խաղաղության հասնելու մեջ է, խնդիրը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնուրույն ապրելու իրավունքը առաջնային կարգով անվերապահ ճանաչելու մեջ է։ Ես մշտապես դեմ եմ եղել Լավրովյան տարբերակին եւ համարել եմ, որ այդ տարբերակը իր այն մոտեցումները, ինչը որոշ թվեր դրական են համարում, ունի շատ մեծ թերություն, որ ի սկզբանե չի ամրագրում Լեռնային Ղարաբաղի անկախության խնդիրը։ Նույն կերպ են վերաբերվում նաեւ Փուլային տարբերակին, այսինքն խնդիրը փաթեթի մեջ է։ Մենք 88 թվականին ոտքի ենք եղել, ոտքի ենք կանգնել ու պահանջում ենք Ղարաբաղի անկախությունը։ Եթե մենք հասնում ենք Ղարաբաղի անկախության, Ղարաբաղի ու Հայաստանի անմիջական եւ տարածքային կապի, ես կհամարեմ, որ մենք հաղթել ենք։ Մնացած խնդիրները բանակցության թեմա է, տարածաշրջանին թե տնտեսական առումով, թե քաղաքական առումով եւ աշխարհին խաղաղություն է պետք։ Եվ այդ խաղաղությունը նորից եմ կրկնում, պիտի լուծվի ազգերի ինքնորոշման սկզբունքի եւ տարածքային ամբողջականության վրա։ Ու այդ սկզբունքների հիման վրա բանաձևեր են առաջարկվել, որոնք բոլոր իշխանությունների ժամանակ եկել են։ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ դա եղել է Փուլային եւ Փաթեթային տարբերակը, Ռոբերտ Քոչյանի ժամանակ ինչ որ պահի եղել է Մեղրի փոխանակման տարբերակով Ղարաբաղի անկախության ճանաչման, դա Փուլային տարբերակ է եղել։ Այդ տարբերակը, որից հետո արդեն ձևավորվել է Մադրիդյան սկզբունքները, որում ամրագրվում է, որ Ղարաբաղում պիտի անցկացվի հանրաքվե կամ քվեարկություն, Այս թեմա է, որի շուրջ պիտի բանավիճես։ Այսինքն Ղարաբաղում այդ հանրաքվեն արդեն տեղի է ունեցել, կամ ինչ է նշանակում հանրաքվե կամ քվեարկություն, կամ փախստականների հետ վերադարձ, կամ խաղաղարների կանգնելու խնդիրը, որտեղ պիտի կանգնեն այդ խաղաղարները։ Որ երկրի խաղաղարներ։ Այո, որ երկրի խաղաղարներ, այդ խնդիրը գրեթե լուծված է որ երկրինը, բայց որտեղ պիտի կանգնեն, մեր տարածքում։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի տարածքում, Արցախի տարածքում, թե Ադրբեջանի տարածքում, մենք գիտենք, չէ՞, ասենք Կոսովը եւ այլ օրինակներով, որ այն տարածքում, որտեղ որ կանգնել են խաղապարները, ավելի հակված են եղել այդ ժողովրդներին ծառայել։ Այդ տարածքում նաեւ այդ խաղապահները լուրջ աշխատավարձներ են ստանում եւ գումար են ծախսում, որ ավելանում է տվյալ կոնկրետ Ղարաբաղին հետ չի խանգարի, որ այդ գումարները ծախսվեն Ղարաբաղի ներքին համակարգն արդյունքը բարձրացնելու համար։ Ամեն դեպքում, պարոն Սարգսյան, պետք է ընդունել, որ տասնյակ տարիներ բանակցությունից հետո ավարտվեց այդ ամենը 2016-ի ապրիլյան պատերազմով։ Այսինքն բանակցությունը դեռ չի կանխում պատերազմ եւ Ադրբեջանի այսպես ցավալապաշտական նկարտումները։ Միանշանակ դա այդպես է, որ բանակցությունները չեն կանխում, բայց ես այն կարծիքին չեմ, որ Ադրբեջանը տվյալ պահին ինքնուրույն կամ այսպես ասած ինքնագլուխ
որոշեց նման քայլերի գնալ, որովհետև Միսկի խմբի եռանախագահողները յուրաքանչյուրը առանձին իր սեփական խաղն ունի, օրինակ ռուսական կողմը այսօր էլ շարունակում է պնդել Լավրովյան սկզբունքներով խնդրի լուծումը, եւ նույնիսկ այս բանակցություններում Մամեդյարովը շարունակել է խնդրի նման տարբերակով դնելը, թե ռուսական կողմը կոնկրետ նաեւ հայտարարել է, որ Թուրքիայի արտգործնախարարը հայտարարել է, որ եթե Ռուսաստանը ցանկանա, այս տարի մենք Ղարաբաղի խնդրի լուծման առումով լուրջ առաջընթաց կունենանք։ Ռուսաստանը 20 թվականին մի անգամ ցանկացել է։ Ռուսաստանի ցանկանալը մեզ պետք չի, մենք տեսել ենք, թե ցանկությունը ինչի է բերել։ Ռուսաստանը իր մոտեցումները պիտի համաձայնեցնի նախ Մինսկի խմբում։ Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահողի եւ Միացյալ Նահանգների համանախագահողի հետ։ Իսկ այստեղ Հայաստանի իշխանությունները այ արդյունքներ ունենալու համար, Ղարաբաղի հարցում մեզ ավելի ի նպաստ լուծումներ ունենալու համար լուրջ աշխատանք ունեն անելու։ Տեսեք Ֆրանսիայի նախագահ Մակրոնի երեկվա հայտարարությունը, հայ ժողովրդի հետ լինելու, Ղարաբաղի կողքին լինելու։ Բնականաբար Ֆրանսիան մեզ միշտ բարեկամ երկիր է։ Եթե թարգմանենք ժողովրդական լեզվով, Մակրոնն ասում է աշխատեք մեր հետ, բերեք ձեր առաջարկությունները, ասեք ինչով ձեզ առաջարկեն։ Սովորական բան եմ ասում։ Տեսեք, Ռուսաստանը մեր ռազմավարական գործընկերն է, ինքը մեզ առաջարկում է Լավրովյան տարբերակը, այն դեպքում որ մենք մեր էներգետիկ ամբողջ համակարգը, տրանսպորտային համակարգը երկաթգծով եւ այլնով, նույնիսկ ատոմական, ինչ ունենք, ինչ հնարավոր էր տալու, տվել ենք իրենց, միևնույն է 16 թվին եղավ ապրիլյան պատերազմը, ինչ խորին ամուսնամ իրենց թույլ տված թույլտվությամբ, նայ վետ տեսակետին է վարչապետը, որը լուրջ ինֆորմացիա է տերապետում, ու այն մարդիկ, ովքեր հետ տվել էին Ռուսաստանին, օժանդակում էին Ռուսաստանին, եւ որ մերժեցին, ունեցան դրա հետևանքները, խոսքը Սերժ Սարգսյանի մասին է, որը մերժեց։ Հիմի տեսեք Միացյալ Նահանգներն ու Իսրայել փոխհարաբերությունները։ Միացյալ Նահանգների նախագահ Թրամփը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները եւ աշխարհը առաջարկել է խաղության ծրագիր Պաղեստինին, եւ Իսրայելա-Պաղեստինյան խնդրի լուծումը առաջարկում է լուծել այսօր գոյություն ունեցող դեֆակտո փաստացի Իսրայելի ազդեցության տակ գծած տարածքներով, այսինքն ստատուս քվոն հաստատում է։ Հիմի մենք ունենք, չէ՞, ստատուս քվո։ Այ գործընկերը Ռուսաստանը ռազմավարական գործընկեր կլիներ, որ Միսկի խմբում առաջարկեր այս ստատուս քվոն պահելը, ոչ թե Լավրովյան տարբերակներ առաջարկելը։ Այսինքն մենք լուրջ աշխատանք ունենք անելու Միացյալ Նահանգների հետ, նույն Միացյալ Նահանգների դեսպանի միջոցով աշխատելու իշխանություն, որ եթե կարելի է Իսրայելին, ինչի՞ չի կարելի Հայաստանին։ Վերջի վերջո 94 թվականից առ այսօր այդ ստատուս քվոն է։ Դա հասկանալի է, պարոն Սարգսյան։ Նիկոլ Փաշինյանը, հիշում ենք, Կապանի ասուլիսում բացահայտեց իր պնդմամբ Սերժ Սարգսյանի ժառանգությունը, որը Կրակովի այդ Սևագիր անունը ստացած փաստաթուղթն է, մադրիդյան տարբերակի փոքրինչ ձևափոխված կամ այսպես ձևակերպված տարբերակը, այնտեղ 7 շրջանների զիջման հարց է գնում, հայկական զորքերի դուրս բերում, ինչ որ նաև կարգավիճակի հարց, հետաքրքիր է, մենք դատապարտված ենք այսպիսի տարբերակներ քննարկել, թե ունենք այլ լուծումներ, այլ ռեսուրսներ, որոնք անտեսում ենք միգուցե։ Գիտեք, նախ պիտի ասեմ հետևյալը։ Դեռ ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանն է ասել, որ մենք պիտի ընտրություն կատարենք Վատի ու շատ Վատի մեջ, եւ մեր ժողովուրդը ըմբոստացավ, ասաց, որ ոչ, չեմ ուզում Վատի ու շատ Վատի մեջ ընտրություն կատարել, ես ուզում եմ կատարել Լավի եւ շատ Լավի մեջ։ Լավին ու շատ լավին հասնելու համար մենք պիտի աշխատանք անենք, արտաքին քաղաքական աշխատանք եւ տնտեսական աշխատանք։ Պատերազմներում չեն հաղթում բանակները, պատերազմում հաղթում են պետությունները։ Սա շատ լուրջ բան է։ Եթե մենք մեր տնտեսությամբ, մեր տնտեսական հզորությամբ կարողանանք ամբողջությամբ եւ նաեւ մարդկային ռեսուրսներով կարողանանք ամբողջությամբ սպասարկել այն խնդիրները, ինչը մենք ցանկանում ենք, իհարկե ընտրություն կատարենք լավի ու շատ լավի մեջ։ Երբ որ տարբերությունը մի քիչ տեղաշարժվում է, Ադրբեջանը սկսում է պատերազմը։ Հավատացեք, երբ Ադրբեջանն իմանա, որ ինքը կարող է մտնել այս տարածք, հաղթել, ու այդ միանշանակ է դ կանի,
Եթե ինքը մտածի, որ կարող է մտնել ու հաղթել, չի էլ նայելու արտաքին քաղաքականն ինչ է ասում։ Թուրքիան այդպես է արել, Ադրբեջանը նույն Թուրքիայի եղբայր պետությունն է։ Թուրքիան ինչպես մտավ, ասենք Կիպրոս։ Սկզբից մտավ, հետո ամբողջ աշխարհը դիմում էր իրան, ասում էր դուրս արի, ինքն էլ մեկնաբանում էր ինչի դուրս գամ, այսինքն իրենք մտնում են, հետո են բանակցում։ Այս բանը մենք պիտի ականջների սող ունենանք։ Էսես չեմ ասում, որ մենք վախենանք Թուրքիայից։ Տեսեք, Թուրքիան անգամ քրդական շարժման դեմ չի կարողանում, էլ ուր մնաց մեր կանոնավոր բանակի։ Էնպես չի էլի, որ թուրքական բանակը, չգիտեմ ես իմ ինչ է։ Մենք Սարդարաբադում այդ թուրքական բանակի հետ մեն միայնակ առանց Ռուսաստանի աջակցության հաղթել ենք։ Մենք Ղարաբաղում առանց Ռուսաստանի աջակցության, երբ որ Ռուսաստանը հակառակ այնտեղ էր ադրբեջանին էր աջակցում, կարողացանք պատերազմը կանգնեցնել եւ առաջ գնալ։ Այս ապրիլյան դեպքերի ժամանակ նույնիսկ փառքու պատիվ մեր սպաներին ու զինվորականներին, որ կարողացան կանգնեցնել ու առաջ էին գնում, ոչ թե Ռուսաստանը չհասավ ու չկանգնեցրեց, ասեց բավարար։ Այսինքն մենք բացարձակ որևէ բանի դատապարտված չենք։ Ուղղակի խաղաղությունը երկարևոր արժեք է։ Զոհերը, որոնք լինում են թե մեր կողմից, թե իրենց կողմից, անկախ նրանից, որ իրենց կողմից տասնապատիկ ավելին են լինում, ինչը Ղարաբաղյան Արցախյան ազատամարտը ցույց է տվել, միևնույն է, դրանք զոհեր են։ Ադրբեջանը այս տարածաշրջանից լուսնի վրա չի գնալու, ոչ էլ Թուրքիան։ Մենք հարևան երկրներ ենք, ու ինչ որ պահից պիտի կարողանանք համագործակցել։ Սովորական եվրոպացին, իտալացին, իսպանացին կողքից նայում է մեզ, ու երբ որ իրեն փորձում ես բացատրել այս խնդիրը, իսկ ես բազմաթիվ անգամներ փորձել եմ այդ։ Իրենց համար հետևյալ բանն է, որ առաջին համաշխարհայինից հետո երկու ժողովուրդներ իրար մեջ ինչ-որ կիսելու բան են ունեցել, չեն կարողացել կիսել, ու առեսօր այդ թեմայով վիճում են։ Ի նկատի ունեն 15 թվից սկսած մինչև այսօր։ Այսինքն խնդիրը նախ մենք ինքներս Հայաստանն, Արցախն ու Ադրբեջանը, հայությունն ու ադրբեջանցիները պիտի իրար մեջ կարողանանք որոշակի լուծման եզրեր գտնել։ Երկրորդ, եթե մենք ուզում ենք մեր համար մաքսիմալ բարենպաստ լուծումներ ունենալ, պարտադիր պիտի փորձենք հզորացնել, ոչ միայն բանակով չի ստացվելու, պիտի փորձենք հզորացնել մեր պետությունը։ Մեկ մեջբերում Ռոբերտ Քոչարյանից վերջին հարցազրույցում ասում է, որ Փաշինյանի այն լոզունգը, թե լուծումը պետք է Բավարարի հակամարտության բոլոր կողմերին, դատարկ ոչինչ չասող խոսք է, միջնորդի պարզամիտ բանաձև, դա ուղիղ ապացույցն է այն բանի, որ Հայաստանը չունի գործողությունների պլան, և Ռոբերտ Քոչարյանը առաջարկում է Արցախին նախաձեռնությունը վերցնել իր ձեռքը և սահմանել այն սկզբունքները, որից չի կարելի հետ գնալ։ Ձեր գնահատմամբ կա որոշակի ռացիոնալ քննադատության հատիկ այս տողերում։ Գիտեք, որ Ռոբերտ Քոչարյանը իր ժամանակին Արցախի ամբողջ բանակցային գործընթացին տեղյակ է, գիտի բոլոր նրբությունները, որ որոշակի հարցերում, անկախ նրանից Ռոբերտ Քոչարյանը բանտում է թե ոչ, արժի նաև իրենից տեսակետ հարցնել, իրենից ճշտել, ոչ թե Ալիևից, ես սրան կողմնակից եմ, իհարկե կողմնակից եմ։ Այն ինչ որ Ռոբերտ Քոչարյանն առաջարկում է, անիրատեսական է ուղղակի, որովհետև Արցախը այսօր որպես այդպիսին բանակցային կողմ չի, հետևաբար Արցախը չի կարող իր վրա նախաձեռնություն վերցնել։ Երկրորդ, Ռոբերտ Քոչարյանը, որ ասում է չունի Նիկոլ Փաշինյանը, ինքը չգիտի ունի թե չունի, խնդիրը ստրանում է։ Ես ասում եմ, որ լավ է, որ թե Ռոբերտ Քոչարյանը, թե մեր հանրությունը, թե ընդհանրապես Ադրբեջանը չգիտի այն կոնկրետությունը, ինչին գնում է Նիկոլ Փաշինյանը, որովհետև դա բանակցային գործընթացի նրբություն է, բանակցությունները ճիշտ հունի վրա բերելու։ Բացառվում է, որ Նիկոլ Փաշինյանը չունենա։ Նույնիսկ այս 7 ժամանոց բանակցությունները ասում են, որ կա, չէ՞, ինչ որ բան։ Այս խնդիր է, որը պիտի լուծվի։ Ինչ է նշանակում չունենալ։ Եթե դու ֆիքսում ես, որ ինքը ինչ է ուզում, որ Նիկոլ Փաշինյանն ասի, հա, ես մադրիդյան սկզբունքներին ամբողջ ցանկ կողմ եմ, հենց ասեց բոլորովս ներառյալ առաջինը, ես դեմ եմ լինել, որտեղ այդ մադրիդյան սկզբունքներում բազմաթիվ հարցեր կան, որոնք ինձ չեմ բավարարում, եւ այստեղ հենց ասեցիր կողմ եմ, դու դառնում ես արդեն, դու պիտի ասես, որ դա կարող ես ընդունել հիմք բանակցությունների համար, այ ես սրան կողմ եմ, որովհետև եթե սեղանին դրած է Լավրովյան ծրագիրը եւ սեղանին դրված են մադրիդյան սկզբունքները, ու դու երկուսին էլ դեմ ես, ես բավականին ռիսկային է։
Ես շատ ռիսկային է։ Ես կուզենամ, որ Նիկոլ Փաշինյանը սիրում է ռիսկ, ռիսկի զգացողությունը զգա, որովհետև ես ներ քաղաքական կյանքի ինչի վերաբերվում։ Սա լուրջ ռիսկային է ու աշխարհի համար մենք կարող ենք դեստրուկտիվ թվալ։ Բայց սա կարող է նաև խնդիր լուծել Ադրբեջանի հետ բանակցային պրոցեսի դաշտ վերելու։ Եվ այստեղ, եթե մենք մերժում ենք Լավրովյան սկզբունքները, մենք կարող ենք ասել, որ նախկինում մշակված փուլային, փաթեթային և մադրիդյան սկզբունքները կարող են մեր համար հետագա բանակցությունները շարունակելու հենք դառնալ, որտեղ ցանկացած բանակցություն մեր համար ավելի գերադասելի է, քան պատերազմը։ Անցնենք առաջ Ռոբերտ Քոչյանի առաջիկա հնարավոր դերակատարման մասին, պարոն Սարգսյան, նա կարծում է, որ Հայաստանում սահմանադրականությունը, սահմանադրական կարգը ենթակա է վերականգնման և արտահերթ զարգացումների կարիք է տեսնում, և իր դերակատարումը այստեղ այսպես է պատկերացնում, որ ինքը կարող է շատ կարևոր դեր խաղալ ազգային ինքնությունը քայքայ արատավոր իշխանությունից ազատվելու գործում, ինչ շանսեր ունի երկրորդ նախագահը։ Գիտեք, նախ կուզենայի, որ այն ինչ որ ասում եմ ես հիմի, Ռոբերտ Քոչյանը լսեր ու իրեն հետ տեղ հասներ, ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչյանը անում է նույն սխալը ներքաղաքական կյանքի առումով, ինչը ժամանակին անում է ես։ Ես ժամանակին ամեն տարի ամեն գարուն աշուն ասում եմ, այս գարնանը, այս աշնանը փոխվելու է, կտեսնեք, որովհետև եւ այլը եւ այլը, ընդիմադիր այս դիրքերից ելնելով, իհարկե իմ կենսագրականը Ռոբերտ Քոչյանին նման չէր, եւ ինչ չէին կարող ունենալ, այսինքն ընդդիմություն դառնալու համար նախ մաքուր կենսագրություն է ունենալ պետք։ Իսկ Ռոբերտ Քոչյանը գույք պարտքի դիմացից սկսած, բազմաթիվ Պողոս Պողոսյանով սկսած, բազմաթիվ սև գծեր ունի իր կյանքում, որով հանրությունը մեղադրելու է ու ինքը այդ շանսերը չունի միանշանակ։ Երկրորդ, երբ որ ես այդ ասում եի այդ բաները գարուն աշունի, Ռոբերտ Քոչարյանին պատկանող լրատվական դաշտը ծաղրում էր ինձ անընդհատ, ու այդ այնքան ծաղրեց, մինչև արդեն ընդդիմադիր լրատվական դաշտն էլ, որ իմ ընկերներն էին, արդեն այդ նման կերպով վերաբերմունք ցույց էին տալիս ինձ։ Հիմա ինքը նույն բանն է անում, չի լինելու դա։ Իմ այդ մաքուրը ունենալով իմ մոտ չստացվեց ու հեղափոխությունն արեց Նիկոլ Փաշինյանը ու լրիվ ուրիշ մարդ եկավ։ Ինքը ընդհանրապես այդ հնարավորությունը չունի։ Իրականությունից ընդհանրապես կտրվել է։ Լավ չի, որ ինքը Ղարաբաղյան հիմնահարցի առումով ասում է՝ բանի տեղ մի դրեք Հայաստանի իշխանություններին։ Այսինքն Հայաստան Ղարաբաղ տարանջատում է ուզում մտցնել, ինչի համար, որ ինքը բանտից դուրս գա։ Ուրիշ որևէ բան չեմ տեսնում։ Այսինքն ցանկացած մարդ, ով ուզում է, որ Ղարաբաղյան խնդրում, Արցախյան խնդրում մենք տանուլ-տանկ ու պարտություն ունենանք, պիտի աշխատի սեպ մտցնել Հայաստան-Ղարաբաղ ենթատեքստում։ Անկախ նրանից, ինչպես ես վերաբերվում ես իշխանություններին, անկախ նրանից նման սեպ ես իշխանությունները մտցնում են թե չէ, կամ չգիտեմ ով մտցնում է թե չէ, այդ մասին մտածող մարդ, ով իր կյանքը, կենսագրությունը կապում է Արցախյան շարժման հետ, նման կոչ չպետք է անի ինքը, միասնության կոչ պետք է անի, ու այստեղ կոպտագույն սխալ է անում Ռոբերտ Քոչարյանը եւ աշխատում է ոչ թե մեր, այլ մեր հակառակորդների օգտին։ Պարոն Սարգսյան, Հայաստանում սպասվում են հավանաբար սահմանադրական փոփոխություններ, այդ թեմային հիմա կգանք, բայց մինչ այդ ազգային ժողովը ըստ որոշ լուրերի պատրաստվում է առաջիկայում արտահերթ նիստ գումարել եւ օրակարգում հետեւյալ հարցերն են՝ նախագծերի մի շարք փաթեթներ, ոչ պարտադիր դարձնել սահմանադրական փոփոխությունները, սահմանադրական դատարան ուղարկելը մինչեւ ազգային ժողովի կողմից ընդունումը, ուժը կորցրած ճանաչել այն նախագահին ուղարկելու դրույթը, ինչպես նաեւ ազգային ժողովի նախագահին վերապահել այդ փոփոխությունները հրապարակելու գործառույթը մինչ այս նախագահիներ այդ գործառույթը պատկանում, կա եւս մեկ փոփոխություն՝ սահմանադրական դատարանի դատավորների ընտրությունը անցկացնել ազգային ժողովի ոչ միայն հերթական, այլև արտահերթ նիստերի գումարմամբ, հա՞։ Ձեր գնահատմամբ ինչ նպատակ է հետապնդում այս նախագծերի փաթեթ։ Գիտեք, խնդրին ես կուզենայի, որ նայենք ավելի գլոբալ տեսանկյունից։ Ինչ խնդիր ունենք մենք ընդհանրապես կամ մեր ժողովուրդը, Հայաստանի երրորդ հանրապետությունը ինչ խնդիրներ է ունեցել սահմանադրական դատարանի հետ կապված։ Եթե մենք խնդրին նայում ենք այս տեսանկյունից, մենք լուծումները ու մոտեցումները այլ են լինում։ Իրականում
մեր դատական համակարգը բոլորս ընդունում ենք, որ կայացված չի։ Դատական համակարգի բուրգը առաջին Ասիանի դատարանից ձգվում է մինչև սահմանադրական դատարան։ Չէ՞։ Այսինքն ամենավերևը սահմանադրական դատարանն է։ Ու եթե դատական համակարգը կայացած չէ, դա նշանակում է, որ սահմանադրական դատարանը ուղղակի դակող գործիք է եղել։ Այսինքն մենք խնդիր ունենք սահմանադրական դատարանի գործունեության ձևի փոփոխության։ Հիմա լիազորությունները ձգել են։ Եթե իշխանությունը գնում է սահմանադրական դատարանի իրական ձևի փոփոխության ու դատական համակարգի առողջացման, ինչ ազգային ժողովում բերվող օրենքներում, քննարկումներում, այդ քննարկումները մեկնաբանություններում կտեսնենք, այդ շատ լավ է։ Եթե իրեն գնալու են այնքան, որ փոփոխության, որով ուզում են ազատվել Հրայր Թովմասյանից, այդ միանշանակ վատ կլինի, որովհետև դրանով հերոսացնում են Հրայր Թովմասյանին ոչ ավելին։ Ընդհանրապես դեռ 2 ամիս առաջ մեր կուսակցությունից իրավաբան Նորիկ Եղազարյանը, որը Ժողովրդեսյան ինստիտուտում նաև դասավանդել է, նման խնդրի լուծման նաև գրկույկներ ունի գրած սահմանադրականության առումով, առաջարկություններ ուղարկել էր ազգային ժողովի, նախագահային, փոխնախագահներին, որ թե այս խնդիրը այսօրվա սահմանադրական դատանի հետ կապված, ոչ թե դիմելն է սահմանադրական դատանին, չունենալով այնտեղ 6-ը սահմանադրական դատանի դատավոր կամ թոշակներ նշանակել եւ այլը, որով ուղղակի համակարգում մարդկանց խնդիր եք փոխելու, այլ գլոբալ կոնտեքստում խնդիրը փոխելու մեջ է։ Եվ այստեղ ես ավելի գլոբալ եմ տեսնում։ Ես տեսնում եմ, որ մենք ընդհանրապես սահմանադրության փոփոխության խնդիր ունենք, որտեղ եթե Նիկոլ Փաշինյանն ասում է, որ այս սահմանադրական դատարանի անդամները օրինական չեն, ոչ լեգիտիմ են, որովհետև օրենքի խախտումով ժամկետներն ընտրելով է Հրայր Թովմասյանը դարձել, որ 35 տարի մնա, այս դեպքում ես մեր կուսակցությունը իմիջիալյոց ակտիվ ոչի կողմնակից է եղել սահմանադրական փոփոխությունների ժամանակ։ Մենք մշտապես լրիվ նախագահական համակարգը համարել ենք ամենաճիշտը, որովհետև ես մշտապես ասել եմ, որ խորհրդարանական համակարգ Հայաստանը ունեցել է 18-20 թվերին, և դա իրեն չի արդարացրել։ Այն դեպքում, որ խորհրդարանի 80%-ը եղել են դաշնակցականները։ Մեծեք, հիմա այդ թեմային եկանք և ձեր գնահատմամբ Նիկոլ Փաշինյանը կգնա կառավարման համակարգի փոփոխության, նույն կրճատելով այս սուպեր վարչապետի լիազորությունները, որը այս սահմանադրությունը ենթադրաբար տվել է վարչապետին, այն ժամանակ Սերժ Սարգսյանին էին քննադատում, հիմա իրեն են քննադատում, վարչապետը ասում է, որ այսօր սուպեր վարչապետություն չկա, քանի որ ժողովրդավարության պարագայում սուպեր վարչապետական համակարգ գոյություն ունենալ չի կարող, քանի որ այդ պարագայում ժողովուրդն է որոշում, թե ով է իշխանությունը։ Երեք խնդիրը չի ուզենա այլ նայել կոնկրետ անհատով Նիկոլ Փաշինյանով։ Այն Նիկոլ Փաշինյանը նաև այդտեղ ասում է, որ նախկին կիսանախագահական համակարգն է մեր բոլոր ճարիքների պատասխանատուն։ Ես այդ կարծիքին չեմ, ես գտնում եմ, որ բոլոր ճարիքների մեղավորը ավելի շատ կեղծված ընտրություններն են։ Եվ ընտրությունները կարող են կեղծվել ինչպես կիսանախագահական համակարգում, այնպես էլ խորհրդարանական համակարգում կամ լրիվ նախագահական համակարգում։ Ու խնդիրը այդ հարթության մեջ չի, որ պիտի լուծվի։ Բացարձակ կա 2 տարբերակ։ Նիկոլ Փաշինյանը այդտեղ նաև ասում է, որ ինքը կիսաներին դեմ է, եւ ես առումով ես իր հետ համաձայն եմ լրիվ։ Եթե այս համակարգը խորհրդարանական իրեն չի արդարացնելու, իսկ ինքն ասավ ժամանակի մեջ նա է արդարացնի, թե չէ, ապա կիսաներին դեմ է ու կարող ենք նայել լրիվ նախագահական համակարգը։ Ես ասեմ, որ ես լրիվ նախագահական, մեր կուսակցությունը լրիվ նախագահական համակարգի կողմնակից է, եւ մենք միշտ այդ քարոզել ենք։ Մենք ավելի գերադասում ենք ամերիկյան մոդելի կառավարման համակարգը, որտեղ չկա վարչապետ, որտեղ արդարադատության նախարարը նաեւ դատախազ է։ Այս համակարգերի խնդիր կա։ Այս է համակարգային փոփոխությունը հեղափոխությունից հետո, որը իրական փոփոխություն է բերում։ Թե չէ նույն դատախազությունը մնացել է, նույն ազգային անվտանգությունը մնացել է, նույն ոստիկանությունը մնացել է, անձերին փոփոխությունը ոչինչ չի փոխելու։ Նույնիսկ բյուջեն, որը որ գրում են, նույն բյուջեն է, նույն տողերով, ուղղակի թվերը մի քիչ էս խո, մի քիչ են գող։ Այստեղ լուրջ խնդիրներ կա լուծելու, որին պիտի Նիկոլ Փաշինյանը գնա։ Եթե ինքը գնում է այդ կարգի լուծումների, որով փոխում է համակարգը, այդ միան ողջունելի է։ Եթե չի գնում այդ կարգի լուծումների ու միայն իր պաշտոնավարման վերջին տարում գնում է սահմանադրության փոփոխության
վեր եւ դառնում է ենթադրենք նախագահական համակարգի, որտեղ ինքը իր տեխնացիոնը դնում է, բնականաբար իր վարկանիշը եղած քաղաքական գործիչների մեջ այսօրվա պարագայում ամենաբարձրն է, ինքը ընտրվում է, դրանից հետո ազգային ժողովի ընտրություններ, ով նախագահն է, նրա թիմն էլ մեծամասնություն է դառնում, մի անգամ էլ այս ձևով է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը բերում ազգային ժողով, այդ միանշանակ վատ կլինի։ Շատ լավ, վերջում կխնդրեմ շատ կարճ, պարոն Սարգսյան, հոկտեմբերի 27-ի ոչրագործը Նաիրի Հունանյանը, գիտենք, Նիկոլ Փաշինյանի նամակ է ուղղել, այդ նամակը նաև դատախազություն է գնացել, հետո ազգային անվտանգության ծառայությունը ըստ մամուլի հրապարակումների այդ անձը պատրաստ է համագործակցել քննության հետ, գիտենք, հոկտեմբերի 27-ի անջատված մասը վերաբացվել է եւ քննություն է ընթանում, ձեր գնահատմամբ ինչ դերակատարում կարող է ունենալ վերաբացված գործում։ Ես համոզված եմ, որ այդ նամակում ինքը հաստատ գրել է վարչապետին, որ եթե ինքը այն ժամանակ այդ գործողությունները չաներ, այս հեղափոխությունը չէր լինի, որ միայն ինքն ու Նիկոլ Փաշինյանը իրար հետ համագործակցելով կարող են այս երկիրը ճգնաժամից դուրս հանել եւ այս կարգի բաներ։ Ինքը նման նամակներ բոլորին է գրում, ուզում է իր տեղը հիշեցնել։ Հասկանում եք, ես մշտապես ասել եմ, որ լուրջ չեմ վերաբերվում, առավել եւս այն համակարգերը, ովքեր որ աշխատում են, ի նկատի ունեմ հատուկ ծառայությունները, գտնում են այդ կարգի մարդկանց, ովքեր կյանքում չկայացած են, փառամոլ են եւ ուղղորդում են այդ մարդկանց։ Եվ այս առումով հոկտեմբերի 27-ի կազմակերպիչը գտնելու առումով կոնկրետ նշված մարդը ոչնչով չի կարող օգնել, որովհետև եթե իրեն իսկապես դնես ու հիմնավորես, որ իրեն ուղորտել են, ինքը առավոտյան բանտի իր խցում իրեն կկախի, ինքը համոզված է, որ դա ինքն է արել, ինքը այդ տեսակն է, եւ այդ առումով ես չեմ տեսնում, որ իր համագործակցությունը ինչ որ բան կազմակերպիչների մասով կարող է տալ, ուրիշ խնդիր, որ այսօրվա պարագայում զենքերի ազգային ժողով բերելու տարբերակում կարող է որոշակի խնդիրներ բացվել։ Կարող է բացվել նաև Արմենակ Արմենակյանի իսպանության խնդիրը, եթե ճիշտ խորանան, բայց կազմակերպիչների առումով ես չեմ տեսնում, որ այսօրվա Հայաստանի Հանրապետությունը իր կայացածության, իր խնդիրների, իր ունեցած խնդիրների, հարևանների եւ ռազմավարական գործընկերոջ հետ ունեցած հարաբերությունների առումով այնպին դիրքերի վրա է, որ կարող է արտաքին քաղաքական վարկած ստուգել։ Իսկ եթե չի կարանալու այդ վարկածը ստուգել, այդ վարկածը մշտապես կախված է մնալու օդում, անկախ նրանից անջատված մասով նոր դատավարություն կլինի, թե ոչ։ Շնորհակալություն։ Factor TV-ի տաղավարում զրուցում ենք Հանրապետություն կուսակցության քաղաքորդի նախագահ Արամ Սարգսյանի հետ։